մեր հույսն եք, մեր ապավենը, մեր տան հայրենիքի սյուները։ Աստված տա, որ այդ սյուները միշտ լինեն հաստատուն, կանգուն ու իրենց ուսերին կրեն մեր միակ ունեցվածքը, հայրենիքը։ Մնացեք խաղաղ մեր լեռների պես ու կանգուն մեր լեռների պես։ Ձեզ խաղաղ ծառայություն ու շուտապույտ վերադարձ։ Իմացեք, որ ձեզ էստեղ միշտ սրտատրոպ սպասողներ կան։ Բարի ծառայություն։